Նոր խաղերով ու աճող ջեքպոտով տարածաշրջան է գալիս Պոպոկը։ Տարեք Պոպոկ շահումները։ Vivarro. Let me welcome you at today's opening press conference of the Election Observation Mission of OSCE, ODHR, which stands for Office for Democratic Institutions and Human Rights. My name is Ivan Godarsky. I'm media analyst of the mission. Let me introduce also our guests at the panel. At my right is Mr. Ewan Murphy, who is the head of Election Observation Mission, and Fenia Epremian, who will be interpreting the press conference. Բարի առավոտ տիկնակ եւ պարոնայք, ողջունում եմ ձեզ ԵԱՀԿ-ի ԺՀՄԻԳ-ի, որը նշանակում է ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի կողմից ուղարկված ընտրությունների դիտորդական առաքելության այս աշխատանքների բացման միջոցառմանը։ Այսօր դուք զրուցելու եք դիտորդական առաքելության ղեկավար պարոն Յոհան Մորֆիի հետ։ Ներկայացումը սկսեց դիտորդական առաքելության մեդիա վերլուծաբան պարոն Իվան Գոդարսկին եւ թարգմանությունը կապահովեմ ես, Ֆենիա Եփրեմյանը։ Before passing the floor to head of the mission, let me tell you that he will deliver the introductory speech, and afterwards, obviously, we will have time for your questions, both for you here participating in person, as well as for those who are watching us through Zoom link. For those who are watching us through Zoom link, please use then Q&A part of the streaming service. Question and answers, and formulate the question either in English preferably or also in Armenian, which is possible, and then we will take all of them once they come. Thank you very much. Նախքան խոսքը առաքելության ղեկավարին փոխանցել է, հայտնեմ ձեզ, որ նա նախ կհանդես կգա ներածական խոսքով, որից հետո մենք ձեզ ժամանակ կտանք հարցոպատասխանների համար։ Հարցոպատասխաններին կանդրադառնանք ինչպես դեմ առ դեմ, այնպես էլ Zoom հարթակում, այն մարդիկ, ովքեր մեր մամուլի ասուլիսին միացել են Zoom հարթակով, կարող են իրենց հարցերը գրել այնտեղի Q&A հարցոպատասխան վանդակում, ցանկալի է անգլերենով, սակայն կարող են գրել Thank you very much. And now, please let me pass the floor to Ewan Murphy, who will tell you more about our mission. Thank you very much. Please. Good morning, ladies and gentlemen, and thank you all for attending this opening of our election observation mission to the 20th of June early parliamentary elections here in Armenia. Բարի առավոտ տիկնակ եւ պարոնայք, շնորհակալություն, որ մասնակցում եք 2020 թվականի հունիսի 20-ին Հայաստանում կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրությունների դիտորդական առաքելության աշխատանքի մեկնարկի այս հանդիպմանը։ Our mission is in Armenia at the official invitation from the national authorities in keeping with Armenia's commitments as a participating state of the Organization for Security and Cooperation in Europe. Մեր առաքելությունը այստեղ է Հայաստանում պետական իշխանությունների պաշտոնական հրավերով, որպեսզի հետևենք, թե որքանով է Հայաստանը հանդիսանալով Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության անդամ մասնակից պետություն կատարում իր ստանձնած պարտավորությունները։ My name is Owen Murphy, and I will be leading the mission, which will be made up of 11 international experts drawn from 9 OSCE participating states and based here in Yerevan. Իմ անունը Օհան Մորֆի է եւ ես ղեկավարելու եմ այս առաքելությունը։ Առաքելությունը կազմված է լինելու 11 միջազգային երկրներից, որոնք ներկայացնելու են ԵԱՀԿ 9 մասնակից պետություններ եւ աշխատելու են այստեղ Երևանում։ We have also requested OSCE participating states to second 24 long-term observers who will deploy throughout the country from the 26th of May. Մենք նաև խնդրել ենք ԵԱՀԿ-ի մասնակից երկրներին, որպեսզի իրենք գործուղեն 24 երկարաժամկետ դիտորդներ, որոնք իրենց աշխատանքը երկրում կսկսեն մայիսի 26-ից։
and we plan to request states to second 250 short-term observers from OSCE participating states to follow the election day procedures in June. Մենք նախատեսում ենք նաև ԵԱՀԿ մասնակից երկրներին խնդրել Հայաստան ուղարկել 250 կարճաժամկետ դիտորդներ, որոնք ընտրությունների օրը կհետևեն ընտրական գործընթացներին։ The ability to deploy the short-term observers will of course depend on our assessment of the situation regarding the COVID-19 pandemic, including travel and border restrictions across the OSCE region, as well as health regulations here in Armenia. Կարճաժամկետ դիտորդներ ուղարկելու հնարավորությունը կախված է լինելու COVID-19-ի համավարակի հետ կապված իրավիճակի մեր գնահատականներից, այդ թվում ճամփորդելու եւ սահմանների հետ կապված սահմանափակումներից, որոնք կգործեն ԵԱՀԿ տարածաշրջանում, ինչպես նաեւ հաշվի առնելով Հայաստանում գործող առողջապահական կարգավորումները։ Our mission will assess to what extent the elections are in line with international obligations and standards for democratic elections. These include the commitments made by all OSCE countries, as well as with national legislation. Մեր առաքելությունը գնահատելու է, թե որքանով են ընտրությունները համապատասխանում ժողովրդավարական ընտրությունների չափանիշներին եւ այդ մասով ստանձնած միջազգային պարտավորություններին։ Սա ենթադրում է նաեւ բոլոր ԵԱՀԿ երկրների կողմից ստանձնած պարտավորությունները եւ համապատասխանությունը ազգային օրենսդրությանը։ Observers will be looking at the legal framework and its implementation, and will follow campaign activities, the work of the election administration and relevant government bodies, including voter registration and the resolution of election disputes. Media monitoring will also form an integral part of the observation. Դիտորդները հետևելու են իրավական օրենսդրական դաշտին եւ դրա կիրարկմանը, ինչպես նաև հետևելու են քարոզարշավի ընթացքին, ընտրական մարմինների եւ համապատասխան պետական մարմինների աշխատանքին, այդ թվում անդրադառնալու են ընտրողների հաշվառման գրանցման հարցերին եւ ընտրական վեճերի լուծմանը։ Մեդիա մոնիտորինգը եւս կազմելու է այս դիտորդական աշխատանքի անբաժան մաս։ On election day, the mission will join efforts with a delegation from the OSCE Parliamentary Assembly as well. Բուն ընտրության օրը մեր առաքելությունը համատեղ մեկտեղելու է իր ջանքերը ԵԱՀԿ-ի խորհրդարանական վեհաժողովի ուղարկած պատվիրակության ջանքերի հետ։ The mission will publish an interim report during the course of its work. The day after the elections, our statement of preliminary findings and conclusions will be presented at a press conference. Առաքելությունը աշխատանքի ընթացքում հրապարակելու է միջանկյալ հաշվետվություն, իսկ ընտրությունների հաջորդող օրը լինելու է մամուլի ասուլիս, որի ժամանակ կներկայացվի հայտարարություն նախնական բացահայտումների եւ եզրահանգումների վերաբերյալ։ And a final report summing up the observation of the entire electoral process will be published approximately 2 months after the election process has ended. Thank you. Եվ ընտրական գործընթացների ավարտից հետո մոտավորապես 2 ամիս անց կհրապարակվի վերջնական հաշվետվություն, որտեղ կամփոփվեն ողջ ընտրական գործընթացի դիտորդության արդյունքները։ Շնորհակալություն։ Thank you very much for this introductory speech of Mr. Murphy. Please, now there is a chance for you to ask any question. Please, here is the one. If you can introduce yourself, which media outlet or organization you represent. Wait a second, we have a microphone. Գիտենք, որ վերջերս ընտրական օրենսգրքում փոփոխություններ տեղի ունեցան, սա շատ կարճ ժամանակ առաջ է ընտրություններից, հա, ինչ ազդեցություն կարող է սա ունենալ ընտրությունների առումով, ինչ լավ կամ ինչ դրական կամ մատուցական հետևանքներ, եւ ինչ բացթողումներ կան, որ գուցե պետք է նաեւ լրացնել։
Recently, amendments were made to the electoral code, and we know these amendments were made very shortly just before the early elections. In your opinion, what would be the positive or adverse impact of such a short period between the amended code and the early elections, and what would be the gaps that you may have identified so that to tackle them? Thank you for your question. This is the opening of the mission, so I cannot comment on what we have not yet observed. What we will be doing, though, is looking at the national legislation. We'll be assessing its implementation over the course of our time here, and we will be looking at also the international standards that Armenia itself has committed itself to. That work will form the basis, together with the observations that we make on election day, and will then be put into a report at a later stage of our work. Thank you. Այսօր մենք բացում ենք մեր դիտորդական առաքելության աշխատանքները, այսինքն սկսում ենք այդ աշխատանքները։ Եվ այս պահին մենք չենք կարող ձեր հարցի վերաբերյալ դիտարկումներ ներկայացնել։ Մենք այս Հայաստանում աշխատելու ընթացքում ուսումնասիրելու ենք Հայաստանի օրենսդրությունը, ինչպես նաև միջազգային չափորոշիչներին դրանց օրենսդրության համապատասխանությունը, նաև օրենսդրության կիրարկումը։ Դրա հետ մեկտեղ մենք դիտարկելու ենք ընտրության օրը տեղի ունեցող գործընթացները։ Այս երկու դիտարկումների արդյունքում մենք մեր վերջնական հաշվետվության մեջ արդեն կներկայացնենք բոլոր դիտարկումները։ Thank you very much. I think there was one more question here. Yeah, please. Hello, my name is Nane Sahakyan. I work for Azatutun Radio Liberty Armenia. My question is the fact of these elections being snap elections. Does this have any impact on your mission, on the number of observers that will be in Armenia, etc.? Thank you. Նանե Սահակյան, Ազատություն ռադիոկայան եւ հարցը հետեւյալն է։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ սա Հայաստանում արտահերթ ընտրություններ է, արդյոք այդ հանգամանքը ազդելու է կամ կազդի ձեր աշխատանքի վրա, դիտորդների քանակի վրա։ Thank you for your question. A needs assessment mission was conducted in May, and in that mission we spoke to the national authorities, to the Central Election Commission, to civil society, as well as political parties. And based on that work, we determined the scope of the type of mission that was needed to observe the elections. Մայիսին Հայաստանում մենք կատարեցինք կարիքների գնահատում։ Կարիքների գնահատման առաքելության շրջանակներում մենք հանդիպել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի, քաղաքասարակության, ինչպես նաև քաղաքական կուսակցությունների հետ։ Այդ հանդիպումների արդյունքում մենք ձևավորել ենք այն պատկերացումը, թե ինչպիսի դիտորդական առաքելություն է անհրաժեշտ կազմակերպել այս առաջիկա ընտրություններին։ Our full complement of experts are now here in Yerevan. There's 11 people in the core team with expertise in different areas of an election process. And next week, 24 long-term observers will arrive. They'll be deployed to different parts of the country. And we've made a request to the OSCE participating states to second as many as 250 short-term observers. They'll come for a period of between 4 to 6 days around the time of the election itself. Մենք արդեն այստեղ ենք, մեր դիտորդական առաքելությունը արդեն այստեղ է 11 փորձագետների կազմով։ Այդ փորձագետները մասնագիտացած են ընտրական գործընթացի տարբեր բաղադրիչներով։ Ակնկալում ենք նաև 24 երկարաժամկետ ընտրական փորձագետների այցը Հայաստան, որոնք գալու են մայիսին։ Միևնույն ժամանակ ԵԱՀԿ-ի անդամ պետություններից մենք խնդրել ենք ուղարկել 250 կարճաժամկետ փորձագետներ, որոնք կժամանեն հունիսին եւ Հայաստանում կաշխատեն 46 օր։ Thank you very much. Any other questions? As I see here, please. Անի ամեկ պլյուս սահմանային այս լարված իրավիճակում ընտրությունների անցկացումը ըստ ձեզ ինչպես կընթանա, ինչ խոչընդոտներ կարող են առաջանալ։ Շնորհակալություն։
Ani, representing A1 Plus Media Outlet. The question is as follows. The situation on the borders is very tense. In this situation, what would be the outcome of elections and what processes do you expect? Well, thank you for your question. I mean, as I said earlier, this is the opening of our election observation. Today is our second day of the mission. Yesterday, we met with the Deputy Minister for Foreign Affairs, paid a courtesy call to the ministry, and we also met with the Chairman of the Central Election Commission. Ինչպես արդեն ասացի, մենք նոր ենք եկել Հայաստան, այսօր մեր երկրորդ օրն է Հայաստանում, երեք մենք քաղաքավարության այց ունեցանք եւ հանդիպեցինք արտաքին գործերի նախարարի տեղակալի հետ, նաեւ հանդիպել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հետ. Our job from this point in is to observe what happens between now and polling day and even after polling day as well. And so the team of experts here will be engaging with various authorities each day, and we'll be monitoring the situation in relation to what is happening with the legal requirements and their implementation, and also the international standards that are there and which Armenia have signed up to as a member of the OSCE. Մեր Հայաստան ժամանման պահից սկսած մինչև ընտրության օրը եւ ընտրության օրից էլ դեռ հետո այս ժամանակահատվածում մենք դիտարկելու ենք տեղի ունեցող գործընթացները, մասնավորապես մենք դիտարկելու ենք թե օրենսդրության պահանջները ինչպես են կիրարկվում Հայաստանում, Հայաստանը լինելով ԵԱՀԿ անդամ պետություն ինչքանով է իրականացնում իր ստանձնած պարտավորությունները եւ հանձնառությունները ընտրական գործընթացում, մենք դիտարկելու ենք այս գործընթացը. So I'm sorry that I cannot speculate on what may happen, but Ես չեմ կարող հիմա ենթադրություններ անել թե ինչ կարող է տեղի ունենալ. Թիմն այստեղ է եւ մենք աշխատում ենք. Thank you so much. Any other questions? Because I don't see any questions coming through Zoom. So if there are no more questions, then I would thank you very much for your participation, and maybe tell you that at the end there will be press releases available in both English and Armenian, and you can find also the link on the website of ODIHR, where you can find information concerning our current mission, also the previous election observation activities here in Armenia, and obviously we stay here free to your requests throughout the mission, and once there will be interim report published, we will distribute it to all of you, and once the press conference will be will be called day after election, surely we will be inviting you also. Thank you very much once again, and all the very best. Տեսնում ենք նաև որ այլ հարցեր չկա, նաև այլ հարցեր չկա Zoom հարթակում, այստեղ սրահից դուրս գալիս կարող եք վերցնել նաև մամուլի հաղորդագրությունները, որոնք հասանելի են հայերեն եւ անգլերեն լեզուներով։ Մամուլի հաղորդագրությունը հասանելի է նաև ԺՀՄԻԳ-ի կայքում դուք կարող եք նաև գտնել այլ ինֆորմացիաներ, որը կվերաբերի Հայաստանում նախկինում մեր իրականացրած գործունեությանը։ Այս աշխատանքների ընթացքում մենք հրապարակելու ենք միջանկյալ հաշվետվություն, որին դուք կծանոթանաք, նաև պատրաստ ենք ընթացքում պատասխանելու ձեր հարցերին։ Ընտրության հաջորդ օրը մենք կկազմակերպենք եւս մեկ մամուլի ասուլիս, որտեղ կներկայացնենք մեր նախնական եզրահանգումները։ Շնորհակալություն։ Thank you very much. Thank you.